Շարունակվող շրջափակման պատճառով առաջ եկած խնդիրները չեն շορջանցում նաև բազմազավակ ընտանիքերին Սաֆարյաների ընտանիքը մնակվում է ճարտարում Հայրը Արա Սաֆարյանը 44-օրյա պատերազմի մասնակից է Պատերազմում վերապրած արհավիրքներից հետո հազիվ էր խոսում Աշխատում է ճարտարի դպրոցում որպես վերանորոգող բանվոր Խոստովանում է հաշմանդամությունը խանգարում է լիարժեք աշխատանքին բազմաթիվ դղահաբեր է ընդունում Երեխաներին կերակրելու մողումը դրդում է գումար վաստակելու նոր տարբերակների որոնմանը։ Ազատ ժամերին պատրաստում է ֆայդե գործիքներ եւ վաճարկի հանում։ 22 տարի համաձայնքի ընթացքում կնոջ հետ հավասար զբաղվել է երեխաների խնամքով եւ դաստիարակությամբ։ Ամուսիները նշում են, որ տարիների հետ կրկնապատկվել է սերը եւ հարգանքը միմյանց հանդեպ։ Նարինե Սաֆարյանը ծնունդով թաղավարտից է։ Արցունքն աչքերին է՝ Պադմում ճշնամուտ իրապետության տակ անցած հայրենիքի եւ 44 օրյա պատերազմում զոհված եղբոր մասին։ Չնայած այդ ամենին, ստեղծված պայմաններում է 10-րդ երեխային է սпасում։ Ինչքան երախտանալ եմ, դա աշձոտվածն է ըգել, եւ որ իմացա ունենալում վերեցի, չեմ փոշմանել։ Ժորժա փակման պատճառով Սաֆարիաների ընտանիքը մի շարք դժվարությունների առաջ է կանգնում։ Էլեկտրականության բարբերական անջատումների պատճառով դրսի եւ ներսի ջերմաստիճանը համարիա չի տարբերվում։ Սնդամթերքի պակասությունը եւս զգացնել է դալիս։ Չնայած այդ բլոկադային ես փորձում եմ ամեն ամենը դպս նրանց հասցնել ուտելիքը ողջափով չկա իրանց իրաց ուտելիքը, կարտոշ կամ, իրենց ասած, ալյուրը, հաց հացենք առնում, ալյուր չենք կարողանում գտնել, դժվար է, ճիշտն ասած 3 օրում 1 5000 դրամով արդեն հաց ենք առնում, որ հասնենք մնացածը։ Մեծ կատնամ մայրքնա դժվար, չենք աստում, այսինքն եթե փող ենք ունենում ձեռներս, կարողանում ենք։ Միջի չէ որ չստացվեմ։ Ադնենք Ինը երեխաների համար առավել դժվար հաղթահարելի է Թվում ժամանակագից աշխարհի առաջարկած հարմարությունների զրկված լինելը, անգամ ուսումնական հաստատություն հաջախելու հնարավորություն չկա։ Ձրագրից հետ չմնալու համար մեծերը փոքրելին են դաս սովորեցնում։ Ցերեկային ժամերն անցկացնում են միսենյակում, վերմակի տակ, այն դեպքում, որ ունեն նաև առողջական խնդիրներ, որոնք 엘ավելիեն սրվել։ Մանուկ հասակից սովոր են հաղթահարել կենցաղային խնդիրները։ Ըստ այդմ, այլև նաև այս փոքրիկների յերազանքները։ 15-ամյա Ռաֆայելը առանցնանում է Սենյակում եւ Վրձինի օկնության պատկերում իր յերազած կյանքը։ Ծնողների խոսքով նաև հրաշալի թխվածքներ է պատրաստում, նպատակ ունենալով հետագայում ընտրել այն որ պես մասնագիտություն, որի միջոցով կկարողանա նեծուկ լինել ընտանիքին։ Շատ դժվարա, բայց իրոք մենք պատրաստ ենք ամեն դժվարությունների, մենակ թե խաղացին լինի։ Մեքենանք մերտոն Սաֆարյաների ընտանիկն անսասան է Արցախը ճնհեղելու իր որոշման մեջ։ Պատրաստ են ելի հաղթահարել դժվարությունները, միայն թե խաղաղ Արցախում կարողանան ստեղծել իրենց երեխաների բարեկեցությունը։